Hai, Asika Ushadzane Virvadze Oro Hazar Ut Hairur Chorsin Spanvatsane Serbiain Knez Yev Med Serbiain Vajar Kandahagan Kandakagort Yev Tich Shinere Kani Dari Arach Ad As monument. As monument vățățăne serbiain mairă, indor gânai, ev gânce, astradz ureir, astradz ierpor mer ciorgiuh turkian ceaptere. Chima alter med gamurce ligin colubara inciu ad part kahak gnaink teșniar ad gohmen hayastantziner egeren bait az der valevoin nor shinele yev nor valevoin gganchenko Chima biertank teșniarin pohoț ev binaink vov der îndanic telirian abrele ev anor hanut binaink inciu mievnuin desag ad jamanag ev himae Muine, ci pofere? Hanut hima ume patkanu. Chima hanut ci gashkadi, paiz desag arhitektura nuine. Ești în ce gătune vom ait hanutum, e te ce așa, tu nu ne patkanu. Ca bravar scarania, bravaria. Dobro, to... A tom put. Kako ste rekli, kako se zove, reka? A, kolubara. Ima i pesmu kolubara.
Հիմա գնայինք մեծ դունը, ուր է Խաչադուր ընտանիքին ապրել է։ Խաչադուրը և անոր եղբայրը Ասադուրը ուներ է անտիկվարնիցա, այստեղը վարը, հիմա այստեղը մեծ խանութը Բաքալնիցա, ինչու ապրել է Խաչադուր և անոր մանչը սետրակը, վերը ունել են մեծ ինդոր գսենք ռումը, սենյակը և չորս ընտանիքի ապրել է այստեղը, Գարաբեդյան, Թեյլիրյան, Ձերխազարյան էրը և ընտանիք Մարկովիչը։ Իմս մեծ հայրիկ Միխրանը քիչիկը ապրել է այստեղը, վերջը Ներսես Մարկովիչին հետը ապրել է մեծ խանութը վարը, Վալևոյին սենտր, Օբշտինա, Սիթի Հոլ, բայց այստեղ ինս հայրը Ռոստոմը ծնված է և անոր քույրը ինս խորաքույրը Ալիսը ծնված է։ Ցանկանում եմ Զավենին այսօր նվիրել երկու գիրք, առաջինը դասեր Հայկական Միության հրատարակած «Հայերը պատմություն եղել և Սփյուռք» գիրքն է, իսկ հաջորդը Միլիցա Աթալյանցի հրատարակած «Կատ դուշը պրիչը, երբ հոգին խոսում է» գիրքն է, որում նա բավականին համառոտ անդրադարձել է
իր հայ ծագմանը, ընտրեմ համեցեք, ինչպես նաև, ցանկանում եմ նվիրել նաև ուշացումով, թեավոք մենք փոքրինչ ուշ ենք ծանոթացել, Ազատոր Խմբագրության օրացույցը, որը ձեզ պատը շատ գեղեցկացնի սենյակի երևի, ինչպես նաև Ազատորի ուրեմն բացառիկ համարներից մեկը, որ կարդակ, եւ մի քանի համարներ Ազատոր թերթի խմբագրությունից, որ ընթերցեք եւ հայերեն լեզուն նաեւ չմոռանաք, խնդրեմ։ Ինչպես նաև ցանկանում եմ ձեզ ներկայացնել Զավենի տիկնոջը, можете да се можете ви более ето далее շատ ուրախություն եմ ինչու գպրեզենտնեմ ինձ աս կերեցի գնիգը ինձ անուն Վեսնա ինձ գինը մեդիկական նուրսե պեդիատրինգ դեպարտման եւ իմենք մանչը Gabriel, հիմա ժամանակը որ կունը կա եւ աս պրեզենտ ինչու գոհար լե մեր սերբա հայկական ինգերությունը շատ բի ուրախանամ եւ մեր պրեզիդենտ Վալևո Քահակին բիդի պրեզենտենք։ Ինչպես նաև նվիրեցինք Գաբրիելին 3 այբենարան տարբեր տեսակի, հայաց, որը ստացել ենք Հայաստանից, որպիսի Զավենը իր փոքրիկին հայերեն գրել ու կարդալ սովորեցնի, որպիսի փոքրիկը երբ որ մեծանա, արդեն կարողանա ինքնուրույն խոսել եւ գրել հայերեն Զավենից եւ ինքնից ավելի լավ։ Իհարկե Զավենը կունենա ժամանակ, այո, նա արդեն 5 տարեկան է փոքրիկը, այդ 4 տարեկան է, այո, 4 տարեկան է, եւ հույսում եմ, որ բավականին ճարպիկ է եւ կկարողանա Զավենը սովորեցնել նրան հայերեն եւ նույնիսկ գուցե եւ իր տիկնոջը։ Ого, Յակոբ Իտնոս, что сам рекла. Մապրիտնոսամ, 1-2-3. Այսինքն, я би хотела вас допитам, пошто это удатисте за Ермена, за мок земляка. И хотела да знам, пошто то су ипак два различитих света, како се то у једној овој оквиру ваше породице, како сте склопили, како слажете све, да ли имали сте некад проблеме? Не, нисмо имали никада проблем. Да ли оцети ви уопште није о проблемима само говори, да ли имате неку... Што да разлика постои, што ви мисли? Дали осетили да то мушкарец неке из неке друге нације и тако? Дали да или не и дали то вам сметало или не? Не, нема неке велике разлике, јако се лепо слажемо, јако су сви јермени као мој муж Зареда, онда благо сим женама, јерменкама мислим. Да, ето толико. А што мислите можда кад би... Слава Јарменка, кад тиким весман им харцин, воров димеци неран артиок, кани вор амусната, тез хай тагам арту хет, артиок առաջացել է որոշ պրոբլեմներ իրենց միասնական կյանքի ընթացքում, նա մեզ պատասխանեց, որ եթե բոլոր հայ տղամարդիկ լինեին այսպիսին, ինչպես եւ Զավենն է, դա շատ հրաշք կլիներ մեզ. Բարուհ նայ ձադենե, մեմ բաբուկա, քո բաբուկա։ Նե մայ բաբուկա։ Քաթի։ Մահնի, դեժ բայ բայ։ Նե բայ։ Բայ բաբուկա, գինի ռուքից սին, գինի ռուքից տակ, ասես տակ։ Ակապտեսություն։ Այդ այդ փորոնորկա։ Նե մայ։ Այդ նե մայ։ Նե նե նե։ Ուզա յար մայ։ Բերջի ծո։ Բերջի բե։ Նե նե։ Դիվիզո։ Դիվիզո։ Ահա։ Դիվիզո։ Նե մի ծա բաբու։ Նե մոյ ծա բաբու, նե։